Ծնվել եմ նոյեմբերի 7-ին 88 թվականի, երկրաշարժին եղել եմ ուղիղ 1 ամսական։ Հենց այդ օրը պարկած եմ եղել մաճակալի վրա, երբ որ առաջին ցնցումն եղել, մաման բնականաբար չի հասկացել ինչ է եղել, միանգամից շտապել է դեպից, գրկել է ինձ ու փորձել է դուրս գալ։ Տնից դուրս գալու պահին երկրորդ ցնցումն է եղել եւ արդեն հավասարակշռությունը չի կարողացել պահել եւ գլորվել է աստիճաններով վար։ Այդ ընթացքում գլխով քարին է հարվածել, ուշքն է անցել, հետո փարկածու կար ժամանակած ուշքի է եկել։ Ձեվ կարողացել է ինձ փրկել։ Իդեպ ասեմ, տունը այդքան չի դուժել։ Նու ճակեր կան, պահարանները շարժված, պատուհանները կոտրված, բայց ինքը ամուր է մնացել տունը։ 88 թվականի դեկտեմբերի 7-ին տեղի ունեցած արհավիրքը գյումրեցիներից յուրաքանչյուրի ընտանիքում իր հետքը թողեց։ Հենց այդ թվականին դույս աշխարհ եկած մանկիկները կարծես կյանքի շարունակությունը թելադրողները դարձան, կամ գուցե նրանց վրա դրվեց 88-ի բեռը, ու նրանց ուսերին դրվեց ապրեցնելու պարտականությունը։ Այս թվականին ծնվածների ու աղետի միջև ստեղծված կապը անցյալի ու ապագայի միջև առկա կամուրջն էր։ 88-ի հետ ծնված լինելը ինձ ոչ միայն օգնել է, ճիշտ է, մի քիչ կարող է հա տարօրինակ թվալ, բայց ստիպել է, որպեսզի ես նախ հաշվի նստեմ դրա հետ, հետո արդեն հենց դրա հետ կապեմ իմ ամեն քայլը կյանքիս ընթացքում։ Չգիտեմ, ինչ որ յուրօրինակ, յուրահատուկ բան կա դրա մեջ, որը բարերով ես հիմա դժվարում եմ բացատրել, երևի դա պետք է զգաս, երևի պետք է 88-ին ծնված լինել, որ դա զգայի։ Հայկ հեռուստաընկերության մարզական մեկնաբան Հաբեթ Հարությունյանը զուգահեռականներ է տանում 88-ի արհավիրքի ու ներկայիս Գյումրու միջև։ Այն դժվարությունները, խոչընդոտները, որոնք հաղթահարել է, ժամանակին գրեթե անհնար էր թվում։ Այսօր աղետին հասակակիցը կայացած մասնագետ է, լրագրող, ով ինքն իր դիտանկյունից է զննում սպորտային քաղաքը։ Այնտեղ, որտեղ հանդիպում են սպորտն ու Գյումրին, բաժանվելու ճանապարհներ չկան։ 30-ամյա երիտասարդը լավատեսական նոտայով է խոսում գյումրեցիների, Գյումրու ու անթիվ սպորտային ձեռքբերումների մասին, որոնց կողքին անձամբ է կանգնած եղել, հաղթանակի բերկրանքը սկալով մոտիկից։ Սպորտի միջոցով է կարող ցույց տալ, որ Գյումրին ապրում է։ Ինքը այդ հաղթանակով է ուզում ցույց տալ, որ ինքը դեռ շնչում է, դեռ կարող է արարել, վերածնվել եւ, չգիտեմ, հասնել նորանոր հաղթանակների։ Բժիշկների ընտանիքում լույս աշխարհ եկած հմայիչ աղջնակն 88-ին ծնվեց։ Արմինեն Գյումրու բժշկական կենտրոնի 30-ամյա մասնագետն է։ Ընտանիքի բժշկական միջավայրը ստիպեց նույն ճանապարհն ընտրել, իսկ 88 թիվն ինքնին խոսում է խիզախելու, կամային որակների եւ պայքարող տեսակի մասին, հատկանիշներ, որոնք բնորոշ են միայն այս թվականին լույս աշխարհ եկածներին։ Իհարկե, 10-ամսական երեխան արհավիճկի օրը չի մտաբերում, բայց իրեն պատմածն է վերարտադրում։ Երբ որ սկսվել է ցնցումները, մայրիկս է ինձ հանել օրորոցից եւ ամջապես դուրս է հանել բակ։ Հայրիկը մի փոքրուշ արդեն հասել է շենքի մոտ եւ բոլորիս դուրս է հանել։ Երիտասարդ բժշկուհին ամոքում է 88-ից հետո դեռ չսպիացած վերքերը, առողջացնում է քաղաքն իր լույսով։ Մասնագիտությունն ընտրել է, որովհետև հարազատ քաղաքն այլևս կռացած ու վերքապատ չի ուզում տեսնել։ Մեր Գյումրիում տեսնելով մարդկանց ծանր վիճակը, տանջված, շատ ունենք հաշմանդամներ, երկրաշարժից տուժվածներ, միշտ ցգտել եմ ինչ-որ մասնագիտություն ընտրել մարդասիրական, որպեսզի լինեմ հասարակությանը օգտակար անձնավորություն։ Շատ բաներ է փոխվել, մեր երիտասարդությունը շատ ավելի լուսավոր մտքեր ունի, շատ ավելի քիչ է խոսվում հիմա երկրաշարժի մասին։ Երբեք չեմ կամենա, որ որևէ մեկը մեր այս սիրուն գեղեցիկ երիտասարդները տեսնեն նման արավիր և ապրեն այդ ապրումները ունենան։ Քաղաքը շատ է փոխվել իհարկե, և հուսամ մյուս 30 տարիներին կունենանք ավելի լուսավոր, պայծառ, մաքուր Գյումրի, ավելի լավ առողջ մարդկանցով։ Նրանք ապրում են մեր կողքին,
Աղետի հասակակիցները այն դժվարությունների առաջ չխոնարհվողներն են, ովքեր ապացուցեցին կյանքի շարունակականության բարդ ու խրթին բանաձևը, թե ինչպես կարելի է ներքևից վերև բարձրանալ, թե ինչպես կարելի է կոփվել ու առաջ ընթանալ առանց հետ հայացք ձգելու։